Այսօր իմ տուն փոլիս էր եկել։ Քո նկարը ցույց տվեց ու քեզ են ման գալիս։ Բայց ես ինչ եմ արել, ինչի համար։ Այն Տարոնի քթից որ բռնել չոքացրել էիր, այդ նկարն էլ ցույց տվեց։ Ու ոնց հասկացա, այն փոլիսին, որ քեզ բաց էր թողել էն հայ տղուն, հիշում ես, գործից հանել են, գործին էլ նոր ընթացք են տվել։ Ինչ որ մեկը կողքից նկարել ա ու այդ նկարն էլ երևի Տարոնն ա ուղարկել։ Հիմա ստեղ մի հատ լավ կրիմինալ լոյեր կա։ Արի մտնենք, բացատրենք ինչը ոնց ա, ինքը մեզ ճիշտ խորհուրդ կտա։ Վահե, այդ ոստիկանը, որ ինձ բաց թողեց, կգիտեր, որ իրան աշխատանքից հանելու են։ Ստեղից ծնված տղա է, բայց թասիբն ու հայրենասիրությունը տեղն էր։ Ինձ թվում է ավելի լավ ա մենք մեր մեջ այդ հարցը լուծենք, եթե մեկ գյադու մի հատ տենամ։ Չէ, չէ, կամանդիր, տենց կարող է հարցը ավելի բարդացնենք։ Արի գնանք, էս լոյերը կարգին տղա է, մեզ ճիշտ ուղու վրա կդնի։ Ստեղ երկու տարբերակ կա։ Կամ իրականում այդ լակոտ ուզում է ինձ վատություն անի, կամ էլ երրորդ մարդ կա, որ ուզում է ինձ դեպորտ անի։ Բայց Այն մարդը, ով ուզում է իմ երեխուն իմ ձեռից առնի։ Զոքա, չէ՞։ Չէ, դե լավ, հորս արավ, արդեն էս շատ ա։ Այդ մարդուն հիվանդությունը չարացրել է։ Դե գնանք։